Պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ. Երեքանային ձայնը բոյկոտեց ավականու նիստը եւ չներկայացավ, որի արդյունքում տեղի ունեցավ այն, ինչ մենք բոլորս տեսանք. Որքան հասկացանք, առիթը եղել է չզեկուցվող հարցերի հանրայնացումը։ Մեր ընդդիմադիր գործընկերները արգումենտ են ընդունել, որ ավականին պետք է գործի իր ընտրողից գախնի։ Չնայած մեր դիտարկմամբ, օրակարգում չզեկոցվող հարցերում չկար որևէ զավեշտալի հարց, այնուամենայնիվ համամիտ ենք մեր գործընկերների հետ եւ ինչպես տեսանք նաեւ ԿՊ-ն առանց որևէ խոչընդոտի համաձայն է չզեկուցվող հարցերը հանրայնացնել, այլ կերպ ասած թաքցնելու ոչինչ չունենք հանրությունից եւ երևանցիներից։ Համամիտ լինելով մեր գործընկերներային մտքի հետ, որ մեր ընտրողից գախնի ոչինչ չպետք է պահենք, որոշեցինք հանրությանը ներկայացնել մեր բոյկոտի պատճառը։ Այսպես, պատճառը այն էր, որ մեր ընդդիմադիր գործընկերներից ստացել էինք առաջարկ առ այն, որ իրենք նույնպես բոյկոտելու են նիստը, բայց նաև հավաստի աղբյուրներից ունեինք տեղեկություն, որ մեր ընդդիմադիր գործընկերները հենց համոզվեն, որ մենք բոյկոտելու ենք նիստը, մեղմասած խախտելու են պայմանը և իրենք ներկայանալու են նիստին, այդ կերպ փորձելով ցույց տալ հանրությանը և կոալիցիային, որ հանրային ձայնը այլևս որոշիչ չէ ավականիում։ Այսինքն, մենք վստահ ենք, որ նիստը կայանալու է անկախ նրանից մենք կգանք թե ոչ։ Չեմ ցանկանում ընդհանրացնել, չեմ բացառում նաև, որ մեր ընդդիմադիր գործընկերների մեծ մասը նաև տեղյակ չի եղել այս բանակցությունների բովանդակությանը։ Հավանաբար որոշակի խումբ որոշել է այդ կերպ ազատվել հանրային ձայնից, դա էր վկայում նաև մեդիադաշտի արշավը մեր դեմ, որտեղ մամուլով տարածվեց, որ իբրև թե քաղաքապետը քրեական գործ է հարուցել մեր ֆրակցիայի նկատմամբ, մեր մասնագիտական լիազորությունները իրականացնելու պատճառով։ Հանրային ձայնը այս ընթացքում կատարել է հետևյալ աշխատանքները, ընդ որում քաղաքապետարանի աշխատակազմի, քաղաքպետերի և այլ պատկան մարմինների հետ համատեղ աշխատելու։ 60-ից ավելի հարցեր ենք լուծել, որոնցից մեծ մասը ունեցել է լուծում հենց քաղաքպետերի շնորհիվ և այլն և այլն։ Մեծ մասը ընթացքի մեջ են։ Հիմա, եթե այս գործերի համար մեզ պետք է հետապնդեն, ապա խնդրեմ։ Կարծում եմ, մենք ապացուցել ենք, որ հետապնդումները մեզ չեն կանգնեցնում և ադեկվատությունից էլ չեն հանում։ Կարծում եմ, այսպիսի լուրերի տարածմամբ այդ խումբը փորձել է ապահովել բարենպաստ պայմաններ երեկվա բոյկոտի մեջ մեզ ներգրավելու նպատակով։ Այդպես է եղել և դա մեզ համար կանխատեսելի էր։ Բայց մեզ համար անկախատեսել էր այն, ինչ տեղի ունեցավ երեկվա նիստում, օգտագործելով այնպիսի լեքսիկոն, որ անգամ ցնցեց Վարդան Ղուկասյանին։ Այդ պատճառով էլ, որքան էլ որ տարօրինակ կհնչի, բայց մեր նախագահներ Վարդան Ղուկասյանը, Արտակ Գալստյանը և մեր ֆրակցիայի անունից հորդորում ենք մեր բոլոր գործընկերներին, ավականիներին ազգային ժողով չդարձնել, անձնական հարցեր չլուծել և դա լիճից շշեր և մազեր չպոկել։ Թերևս այսքանը, մեզ բարի ընթացք, շնորհակալ եմ։